Դա ճիշտ են ասում, էլի որ դավաճանի վիզը պետք է կդրես։ Եթե մի անգամ ներեցիր դա հականի։ Բարիս ջան, թող դրա վրա ոստեմ ես։ Էդ ո՞վ է էլի։ Ես եկել եմ 1-2 Ամերիկայա, արդեն էլ ծիրան ուզում ատած ակտիվ։ Բայց ո՞վ է էլի Հայաստանում։ Թող դրա վիզը քաշեմ ուրից։ Ավետ։ Ինչ անես, զուշ կանես, խելքով կանես։ Էդի բագաժի բունա։ Ճոգում եմ ցավ տանում։ Էնի սովորական գործտվող է եղել։ Էն ամուր աղբուր խաթր մենք ձեր չենք տվել։ Դրա համար էլ է սա։